Այսօր գրանցվել է կորոնավիրուսի 1656 նոր դեպք մեր երկրում։ Վրաստանի կառավարության ղեկավար Նաթիա Մեզվիրիշվիլին կառավարության վարչակազմում կայացած ճեպազրույցում խոսեց կորոնավիրուսի վերաբերյալ վերջին վիճակագրության և վերջին 24 ժամվա ընթացքում կառավարության կողմից ձեռնարկված միջոցառումների մասին։ Ինչպես նշեցի, երեկվա ճեպազրույցում մենք լավատեսական սպասումներ ունեինք վերականգնվող մարդկանց աչքի տեսանկյունից, և այս առումով այսօր մենք պահպանում ենք դրական դինամիկան։ Մասնավորապես վերջին 24 ժամվա ընթացքում վերականգնվել է 2906 մարդ, իսկ վերականգնվածների ընդհանուր թիվն աճել է հասնելով 19810-ի, ասաց Մեզվիրիշվիլին։ Ինչ վերաբերում է մահվան վիճակագրությանը, ապա նրա խոսքով վիրուսից մահվան 4 դեպք է գրանցվել Թբիլիսիում, 5 դեպք Աջարիայում։ Այսօր Թբիլիսիում հայտնաբերվել է 683 նոր դեպք, Աջարիայում 381, Իմերեթիում 313 նոր դեպք, Քվեմոքարտլիում 117, Շիդաքարտլիում 59, Գուրիայում 18 նոր կորոնավիրուսի դեպք, Սամեգրելոյում և Կախեթիում 60, 19 Մծխեթամթերանեթիում, Սամցխեջավախեթիում 34, Ռաջալեչխումիում և Քվեմոսվանեթիում 11 նոր դեպք։ Աջարիայի առողջապահության նախարարության փոխանցմամբ վերջին 24 ժամում Աջարիայում արձանագրվել է կորոնավիրուսի 381 նոր դեպք, ապակինվել է 258 պացիենտ, ապակինվածների ընդհանուր թիվը կազմել է 7733-ը։ Գերատեսչության փոխանցման Բաթումի հանրապետական հիվանդանոցում այս պահի դրությամբ վերակենդանացման բաժնում է մնում 47 պացիենտ, նրանցից 13-ը ծայրահեղ ծանր վիճակում է և միացված է արհեստական շնչառության սարքին։ Աջարիայի առողջապահության նախարարության փոխանցմամբ շրջանում 24 ժամում կորոնավիրուսից մահացել է 5 մարդ։ Խորհրդարանական ընտրությունների օրը տեղամասեր մեկնելն անվտանգ է, քանի որ Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը հետևում է բոլոր առաջարկություններին։ Այս մասին ճեպազրույցում հայտարարեց կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Թամար Վանյավանյան։ Վրաստանում հոկտեմբերի 31-ին տեղի կունենան խորհրդարանական ընտրությունները։ Նախընտրական քարոշչության ակտիվ փուլը, ինչպես նաև քվեարկության օրը, համընկնում էին երկրում կորոնավիրուսի երկրորդ ալիքի հետ։ Պարզվեց, որ նա շատ ավելի ուժեղ է, քան առաջինը։ Հոկտեմբերին ամեն օր Վրաստանում հայտնաբերվում է ավելի քան 1000 վարակված մարդ, ասում է նա։ Նաև հավաստիացնում, որ ընտրությունների օրը բոլոր կանխարգելիչ միջոցառումները ձեռնարկվելու են ընտրատեղամասերում վարակի տարածումը կանխելու համար։ Միևնույն ժամանակ նա նշեց, որ քվեարկության ընթացակարգը տևում է ընդամենը մի քանի րոպե, քանի որ ընտրողները կարիք չունեն երկար ժամանակ մնալ տեղամասում, դա չի համարվում առողջության համար վտանգ։ Նա ավելացրեց, որ ընտրողների և ընտրական գործընթացի մյուս մասնակիցների առողջությունը կարևոր առաջնահերթություն է ընտրական հանձնաժողովի համար։ Ընտրական վարչակազմը միջազգային գործընկերների աջակցությամբ արձագանքել է կորոնավիրուսային համաճարակի առաջ բերած բոլոր մարտահրավերներին։ Ըստ այդ, ընտրական վարչությունն ապահովում է, որ ընտրողները կատարեն իրենց ընտրությունը ազատ, թափանցիկ և անվտանգ միջավայրում, ասաց Վանավյան։ Մինչ հոկտեմբերի 31-ի ընտրությունները հանրապետության ողջ տարածքում կբացվի 3657 ընտրատեղամաս։ Նաև ստեղծվել են 127 հատուկ ընտրատեղամասեր բժշկական հաստատություններում ինքնամեկուսացման և կարանտինի մեջ գտնվող ընտրողների համար։ Նման տեղամասերում քվեարկությունը և արդյունքների հաշվարկը կիրականացվեն առանձին-առանձին հատուկ խմբերի կողմից։ Վերջին 24 ժամվա ընթացքում Սամսխեջավախեթիում գրանցվել է կորոնավիրուսի 34 նոր դեպք, նաև ներկայացնենք երեկվա տվյալները, ունեինք 44 դեպք, ըստ շրջանի վարչակազմի ղեկավարի, նրանցից 21-ը վարակված էին Ախալցիխայում, 8-ը Ախալքալաքում, 6-ը Նինոցմինդայում, 3 հական դեպք Ասպինզայում և Ադիգենում, Բորժումիում։ Վերջին մի քանի օրվա ընթացքում տարածաշրջանում նման դեպքեր էր, Գյորգի Միքելաձեի խոսքով, այս պահին Սամսխեջավախեթիում ինքնամեկուսացման մեջ գտնվող 19 մարդ կա, նրանցից 552-ը Ախալցիխայի քաղաքապետարանում, 45-ը Ադիգենիում, 76-ը Ասպինզայում, 182-ը Ախալքալաքում, 81-ը Բորժումիում և 83-ը Նինոցմինդայում։ Երեկվա տվյալներով 218 մարդ գտնվում էր կարանտինի տարածքում, նրանցից 16-ը Ախալցիխայում էին, իսկ մնացած 202-ը Բաքուրյանում։ Հոկտեմբերի 29-ի դրությամբ Սամսխեջավախքում գրանցվել է կորոնավիրուսի 363 դեպք ընդհանուր, որից 57-ը վերականգնվել են, 8-ը մահացել։
Մեր շրջանում այս վերջին օրերին աճեց կորոնավարակի հետ կապված դեպքերը։ Տեսնենք այժմ դրությունը ինչպիսին է։ Կորոնավարակի մասին միֆերին մենք բազմից սանրադարձանք, սակայն համացանցում տարածված կեղծ տեղեկություններից բացի հարկավոր է զգուշանալ նաև ժողովրդական, այսպես ասած, բուժման մեթոդներից։ Օրինակ, ալկոհոլ օգտագործելը նպաստում է COVID-19 վիրուսի վերացմանը։ Այսպես են մտածում հիմնականում մեծահասակները, նրանք առավել քան համոզված են, որ առավոտյան օղի խմելը նրանց լիարժեք կպաշտպանի վարակից։ Ես չեմ գնաս հարախը խմողթիմ չիտիմ ինձ չիմ։ Եթե վշկական բանողը սինադիկ 80% կոգնի։ Այսինքն ալկոհոլ խմելը օգնում է։ Կոգնի։ Եմի ինչի ձերքի է դիզվեկցային իրկու դանը սպիրտով մանը բացիլը վերասնեք է։ Այսինքն եթե ընդունեք, ապա նույնպես կվերացնեք։ Օրգանիզմիտ չի թողնի վիրուսը վանենելու աջելու։ Իսկ այլ ժողովրդական մեթոդների ծանոթ եք պաշտպանվելու վիրուսներից, ինչպես նաև կոնման ինչ ինչոր մանատեղ եղանք, ինչոր կսեվեր շկոթուն է, որ սղտուր է այն մանակած ումբան, այդման բան իրը գոգտագործես, որ նա չի թողն է։ Դուք անձամբ ինչպես եք պաշտպանվում կորոնավարակից։ Ձերքից տունը միշտ ամենեի, եթե հաճախորդի, եթե հանդավից վանգինես, սպիրտով դեզինֆեկցիա, սաբոնով, մանով, լվաս, մաքրությունն է։ Տիստ է անվանցի, այդ պաշտպանի ես միշտ, այդ իվանիրը դու դի անին ես, կո բժիշկը դու ես, ասորվադարության, դու դի ամեն, անեն խուսապիս։ Ալկոհոլի օգտագործելը նպաստում է COVID-19 վիրուսի վերացմանը։ Սա ճիշտ չէ, ընդհակառակը, եթե մարդը վարակում է վիրուսով, ալկոհոլը կարող է մեծացնել նրա առողջության համար վտանգը։ Ալկոհոլը կարող է արդյունավետ լինել մաշկա ախտահանելու համար, բայց այն չի ախտահանում սննդի ընդունման ժամանակ։ Երբ ուժեղ ալկոհոլային խմիչքներ են սպառվում, ներշնչվող օդում պարունակվող վիրուսային մասնիկները ոչնչացվում են։ Նման բան չկա։ Ալկոհոլը չի ոչնչացնում ներշնչվող օդում պարունակող վիրուսային մասնիկները, չի ախտահանում բերանի խորոչ և կոկորտը և ոչ մի կերպ վիրուսից պաշտպանելու միջոց չէ։ Ալկոհոլ օգտագործելը ուժեղացնում է մարդու իմունային համակարգ և մեծացնում մարմնի դիմակայությունը վիրուսի նկատմամբ, և սա զառանցանք է։ Ալկոհոլը պարզապես թուլացնում է մարդու իմունային համակարգը, ինչը նշանակում է, որ այն չի կարող բարձրացնել մարմնի դիմադրությունը վիրուսի նկատմամբ։ Չեմ ձգտե, չնայած ես այնպիսի միջավայրում կաշխատեմ, որ միշտ առնչվում գ երեխաների հետ, կոլեկտիվի հետ, բայց միշտ ձգտեմ գ ու երեխաներին միշտ պահանջեմ գ հեռու մնացեք, դռներին ձեր միտտաս շատ եւ այլն եւ այլն, պաշտպանվինք այս հետո ձերքերի լվացում, անընդհատ լվացում մաշեցինք ձերքերս, ու ամենակարևորը չշփվենք շատ մարդկանց հետ, որովհետեւ մենք չգիտենք, ահանգանգնած ենք, դուք ոչ ինձ գիտեք, ոչ ես ձեզ գիտեմ։ Եթե համար շփվել պետք չէ։ Այ կան ժողովրդական տարբեր մեթոդներ, օրինակ ալկոհոլի ընդունումը, օղի խմելը, ինչքանով օղին վիրուսները ոչնչացնեն, բայց այս վիրուսի դեպքում ես չգիտեմ, չեմ գրնա, միշտ ալկոհոլով լվացում գնենք։ Ինչ ժողովրդական այդպես պաշտպանվելու մեթոդների եք ծանոթ եւ արդյոք կիրառում։ Լսի, ես ժողովրդականից վախինամ գ հիմնականում վաղ կամիչս, չնայած ես ինքս, այ ես ինքս տեղ կպատրաստեմ սպիրտով, սխտորով, ու երկար տարիները ես կոգտագործեմ, ու ես կզգամ, որ իմունիտետը շատ բարձր է, այս սխտորը հենց ալկոհոլով, սպիրտով, ես ինքս տեղ կպատրաստեմ։ Իսկ այդ տնական մեթոդներին ինչպես եք վերաբերվում, օրինակ ալկոհոլի ընդունումը կարող է պաշտպանել կորոնավիրուսից կամ սխտոր։ Դեղա ջան, ալկոհոլի օգտագործումը ժամանակավոր երևույթ է, պետք է դիմել, եթե չես կարող տնական միջոցներով, բժշկության դիմել, դրա համար հազար ու մի տեսակ տեղեր կան, պետք է օգտվել բժշկության տված ծուցումներով, ինքնաբուժում չկատարել։ Այսինքն ամեն դեպքում պետք է դիմել բժշկության։ Ամեն դեպքում, եթե հնարավորություններ ցամանապակ են, պետք է դիմել բժշկությանը։
Նինոց Մինդայի հակի տնօրեն Տիգրան Եղոյանը այն հարցին, թե արդյոք ալկոհոլի օգտագործումը ինչ-որ կերպ ազդում է կորոնավարակի հանդեպ, բժիշկը պատասխանեց հետևյալ կերպ. Ալկոհոլը ազդում է իմունային համակարգին, ինչը ավելի է վատթարացնում վարակի դեմ պայքարելու ունակությունը։ Ալկոհոլը, ինչպես նաև սպիրտը, միայն օգնում է վարակից պաշտպանվել, եթե դրանով ախտահանում ենք ձեռքերը, ինչպես նաև նա նշեց իրական և կարևոր պայմանները վարակից պաշտպանվելու համար։ Առողջ ապրելակերպը, առողջ ցնունդը, իզոլացիան, հեռու մնալը, տարածության պահպանումը, ձեռքերի լվացումը, մասկայի կերելը, դրանք կրիտերիաներ են, որոնք որ հնարավորություն կտան հիվանդությունից ավելի հեռու մնալ։ Եվ իհարկե հիշեցնենք հիգիենայի կանոնները։ Լվացեք ձեռքերը, այո, դուք սա լսում եք ամենուրեք, որովհետև սա պաշտպանության լավագույն միջոցն է։ Ձեռքի ախտահանիչ օգտագործելիս համոզվեք, որ այն պարունակում է առնվազն 60% ալկոհոլ։ Արեք այնպես, որ այն տարածվի ձեռքի բոլոր մասերի վրա, և երկու ձեռքը միասին տրորեք 20-ից 30 վայրկյան, մինչև ձեռքերի չորանալը։ Եթե ձեռքերը ակնհայտորեն կեղտոտ են, դրանք միշտ լվացեք օճառով ու ջրով։ Գիտեիք արդյոք, թե սառը և թե տաք ջրերը հավասարապես արդյունավետ են մանրէներն ու վիրուսները վերացնելու գործում, եթե իհարկե օգտվում ենք օճառից և ձեռքերը լվանում ենք ինչպես հարկն է։